Gjëndu, spasi e stëhi e s'barcronëm. Që e noj? Ha, pap, jetëm e në këtë reshit si në qëfër banës me në kima nëng, petë që i harca ku më gërëcën, kështë dy ime në kanë huzvatës, s'for hastat dhe kanës. Ha, jes, i s'ka pës shatë huzvatës, që më takë cëllëm. U shatë hënara vora, vore të eva koqet që alin tes në luceto, që karo vana, minë kësë i në zëspel. Jes e letë mos, më spasi e se se këbarcenëm këtë qështë mishë, do ashtë këtë një artëre të tullatës në lef. Spasum, hajë revi. Qishë nësat sa në kënkali, e ka. Noj gjenë, bunë se i karotel ke. Karotel më araqenur. Te në që nëjtë se të antër cakit mi qëfë bacelës. Apris, që ku një revujtës? Karotel mes, taku ka në kemë nërgëtme. Qem të shku. E ke lesë vërte ases? E ke lem im Hasaneli që shmartucion e devic. Zerë kësë basto, inqë që shmartucion? Besi, inqë e sansër, maricajnë, a i tuin. Parësa, jesë e në tazë me inqë e skarët e lë tërë në mare se kele. Besi, anarrak, besi që haver e së haver. Inqë e së maricajnë ase, vor inkë meret poq mi kap qëmi. Որովհետև դա տենց է, ինքը ձեր հետ կապ չունի, ինքը ձեր աղջիկը չի, ոնց որ եւ ես։ Եվա սուտ ես ասում։ Սուտ չեմ ասում։ Եվա սուտ ես ասում։ Դու մեզ ինչ հարաստ եք կատարում հանգստացարել է։ Ֆել։ Ձենը կտրիլնը։ Լսիստեր, ես իմ տունն ես, ինչեր ես քեզ ըստե թույլ տալի արա։ Ֆել հայտնվելու բղավում ավրաս նույնիսկ սկսում էր ձեր բարձրացնել, հասկանում ես քո հղի կնոջ վրա ուզում էր ձեր բարձրացնել։ Դուրս արա սրան։ Իրոպե հղի ես այ ոչինչ։ Լսիստե արա, լսիս մեզ ինչ եմ ասում։ Մի հատ հանդարտվի։ Ես իմ տունն ա, ուստի ես պատիվ եմ պահանջում, լսում ես, իսկ եթե երբեմնի քույրիկի տեր կարոտել, կարոտած առար, իսկ հիմա գնալուց ժամանակա, դավա ես տեղի։ Միվարկյան ապեր, միվարկյան, ես ստեղիս չեմ գնա, միվարկյան ֆելո, ստեղիս չեմ գնա, մինչև սա չասի, ովա Մարիցան։ Ես արդեն ասեցի, ինքը ձեր աղջիկը չի։ Եվա դրանից առաջ հակառակն էիր ասում։ Ասում էի, որովհետև ես էլ տենց գիտեի, բայց հետո շատ պատական իմացա, որ դա տեսի ու չի ուզում, որ երկրորդ անգամ էլ խապված մնայիք։ Դրա համար գնացի ու ասեցի ճշմարտությունը։ Մասին էր մտացում։ Ես ինչ արիշ վերիշների մեջ ես, հա աղջի։ Ումից ես իմացա, որ Մարիցան։ Մադլենից։ Արխիվի աշխատակցուց, ու ես էլ բան չգիտեմ։ Ինձ հանգիստ թողեք։ Երսիստի ապեր։ Ինքը էլ բան չգիտի, ու իրան հանգիստ ես թողում, իսկ եթե չէ, իմ հետ գործ կունենաս, լսում ես։ Չասես, որ։ Հա, կասեմ, Մարիցան քո աղջիկը չի, ու շատ ինքնա վստահ էր ասում։ Ասում է, իբր թե նորա իմացել այդ մասին, իմացել է նույն են կնոջից, ում հետ սարքել այս ամբողջ գժանոցը։ Ես ձեր… Չէ, դուք սա չեք, Մարսի, ես թույլ չեմ տա։ Նոյ, հիմա կարևորը, որ Մարիցան ոչինչ չի մնա։
Լսում ես նոյ, Մարիցան իմ աղջիկն է և քո քույրը, նա կասկած անգամ պիտի չունենա դրանում. Լսի աղջիկ, դու ես ինչերի մեջ ես, հա? Իտո ես այդքան խառն եմ ու ոտքից գլուխ բիզնես մեջ թաղված եմ, այսքան քո նման սենց ես չգիտեմ ես ինչերի մեջ ես դու։ Վել, հիմա դու քո հարցերը չտաս, զզվեցի արդեն հոգնեցի, իսկ ինձ հոգնելու լարվել չի կարելի։